ժամանակն է ընտրել падգամավորի, որն ապրում է մեր համայնքում, մեր կողքին, մեր հոգսերով ու խնդիրներով։ Սամվել Ֆարմանյանի հանդիպումներն այս անգամ Նոր Նորքի մանկավարժական դասի հետ էին։ Թիվ 186 դպրոցն է հանդիպումը անմիջական զրույցի ձևաչափով է։ Ձեր աջակցությունը ստանալու պարագայում հավակնում եմ եւ պատրաստվում եմ լինել շատ պարզ, շատ հասարակ, շատ հասանելի падգամավոր։ Ինձ ընտրած եւ ինձ չընտրած, ինձ դեմ քվյարկած յուրաքանչյուր քաղաքացու եւ յուրաքանչյուր մարդու համար։ Շատ հաճելի տպավորություններ թողեց թեկնածը։ Դրական էմոցիաներով վերադառնում եմ տուն։ Կրթված անձնավորություն, անկեղծ ինձ թվաց։ Անանյա Շիրակացի կրթահամալիրում էլ սպասում էին падգամավորության թեկնածուին։ Երբ գալիս էի այստեղ, մտածում էի, թե հետաքրքիր է, ում հետ են հանդիպելու։ Թե ում հետ են հանդիպելու Շիրակացի կրթահամալիրի մանկավարժները հնարավորություն ունեցան հասկանալու։ Ես պատրաստ եմ իմ բաժին աշխատանքով նպաստել, որ մարդկանց կողմից վերաբերմունքը տվյալ դեպքում օրենսդիր իշխանության ազգային ժողովում փոխվի։ Պետք է ոչ թե բարեր ասել, ոչ թե պետք է խոսել, այլ սեփական օրինակով ապացուցել, ցույց տալ, որ ես կարող եմ լինել տարբեր, քան մինչ օրս տեսել ենք բոլորս միասին։ Համոզվեցին, ժամանակն է կատարել այնպիսի ընտրություն, որ 5 տարի անց իրենց կրկին սխալված ու խապված չզգան, ընտրություն, որի համար կարելի է հպարտանալ եւ ոչ թե ամաչել։ Մենք գիտենք ինչ է նշանակում կրթված մարդ լինել։ Եվ ես պատրաստ եմ քվեարկել ձեր ասին։ Քվեարկելու ժամանակը մայիսի 6-ն է։